Մաքսային միության անդամ պետությունների համար կգործի միասնական սկզբունքների և կանոնների համաձայնագիրը։ Այսօր այս մասին հայտարարեց տնտեսական մրցակցության պետական պաշտպանության հանձնաժողովի նախագահի տեղակալ Պավել Ղալթախչյանը։ Համաձայնագրի նպատակը կողմերի միասնական մրցակցային քաղաքականության ձևավորումն է։ Ռուսական ապրանքները Հայաստանի տարածքում, ղազախական ապրանքները Հայաստանի տարածքում և բելոռուսական ապրանքները Հայաստանի տարածքում պետք է ունենան նույն կարգավիճակը, նրանց նկատմամբ որևիցե խոչընդոտ չպետք է հարուցվի, այսինքն մեր սուբյեկտները որքանով ապահոված են, նույնքան պետք է ապահոված լինի նրանց մրցակցային պայմանները։